Մենք այստեղ ունենք մի աղյուսակ, տեսնում եք, եւ մեզ ասվում է, որ աղյուսակը ներկայացնում է գծային հավասարում, բայց թվերից մեկի վրա կիտրոնի հյութ է թափվել։ Պետք է օգնել վերականգնել այս աղյուսակը։ Եվ պարզ երևում է, թե որ թվի վրա է կիտրոնի հյութ թափվել, մենք պետք է այս թիվը փորձենք վերականգնել։ Ահա։ Տեսնում ենք այստեղ աղյուսակում փոխվում են x-ի արժեքները եւ դրան համահունչ փոխվում են նաեւ y-ի արժեքները։ Եկեք մի փոքր ուսումնասիրենք, տեսնենք թե ինչքանով են այդ արժեքները փոխվում։ Այստեղ x-ը 1-ից դառնում է 2։ Ահա, այսինքն փոխվում է 1-ով x-ի արժեքը, այսինքն գումարվում է 1-ով, եւ y-ի արժեքը փորձենք տեսնել ինչքանով է փոխվում։ Ահա, 3/2-ից դարձել է 3։ Այսինքն 1.5-ից կարճ ասած դարձել է 3, բնականաբար փոխվել է 1.5-ով կամ 1.5-ով կամ 3/2-ով։ Ահա, հենց 3/2-ով էլ փոխվել է մեր y-ի արժեքը։ Շարունակենք, այստեղ y-ը 2-ից դարձել է 3, ահա։ Գումարվել է 1-ով նորից նրա արժեքը, եւ y-ը 3-ից դարձել է 9/2։ 3-ը մենք այլ կերպ կարող ենք ներկայացնել որպես 6/3, եւ եթե շարժվում ենք դեպի 9/3, մեզ մոտ նորից ստացվում է աճը 3/3։ Ահա, 3/2-ով աճել է այս կետից դեպի այս կետը շարժվելիս մեր y-ի արժեքը։ Եվ հենց այդպես էլ պետք է լիներ, քանի որ սա գծային ֆունկցիա է, x-ի ինչ որ աճի դեպքում y-ի աճը պետք է լինի լրիվ նույնը։ Տեսնում եք, 2 տեղում էլ x-ը աճել է 1-ով եւ դրան համապատասխան y-ը աճել է նույն չափով 3/2-ով այս դեպքում։ Ահա։ Եվ տեսնում եք, եթե մենք հաշվենք x-ի աճը այս 2 միավորով, ահա, 1-ից դեպի 3 դիտարկենք x-ի աճը 2 միավորով աճը, ապա y-ը աճել է 3 միավորով։ Տեսնում եք, 3/2-ից դարձել է 9/2, այսինքն 2 հատ 3/2-ով է աճել։ Դա նշանակում է, որ եթե այստեղ ես ունեմ 3-ից 8 աճ x-ի, ահա, այսինքն աճել է x-ը 5 միավորով։ Ահա։ Եթե 2 միավորով աճելիս x-ի դեպքում y-ը աճում է 2 հատ 3/2-ով, ապա x-ի 5 միավոր աճի դեպքում y-ը կաճի 5 հատ 3/2-ով։ Եվ ես դա հիմա կգրեմ, ահա, դեպի այս կիտրոնավորված արժեքը մենք ունենք աճ այսքան 5 անգամ 3/2։ 5 անգամ 3 հավասար է 15-ի, հետևաբար այս արտահայտությունը հավասար է 15/2-ի։ Այսինքն, այս կետից այս կետը շարժվելիս y-ն աճել է 15/2-ով։ Y-ը 9/2 էր, մինչ այդ աճել է 15/2-ով, մեզ մոտ ստացվում է, որ այս արժեքը, որի վրա կիտրոն է թափվել, հավասար է 15/2 գումարած 9/2-ի։ Եվ մենք հիմա կհաշվենք, թե դա ինչքան է 9/2 գումարած 15/2, ահա, գումարած 15/2 հավասար է, մենք արդեն ունենք ընդհանուր հայտարար, 9 գումարած 15-ը հավասար է 24-ի, այսինքն մենք համարիչում ունենք 24 հայտարարում 2, եւ մեզ մոտ սրա արժեքը կստացվի 12։ Ահա, այս արժեքը հավասար է 12-ին։ Մենք այստեղ կարող ենք կապույտ գույնով սա ավելացնել, որ այս արժեքը 12-ն է։